Ես ձեզանից շատ չէ, ընդամենը 30 րոպե եմ խնդրում, որ կառավարության հենց այս կարծում եմ այս պահին նիստ էլ է գնում, այդ նիստի ժամանակ կներկայացնեն այս խնդիրը ու վերջնականապես այս խնդրին լուծում կտան։ Ախր սենց բան չի կարելի, այսօր լուսավոր կյանքում մենք լուսավորության մեջ նորից պետք է կռացած գնանք, տեղաշարժվենք։ Խնդրեմ ես հենց հիմա լրագրողների ներկայությամբ, պարոնայք ոստիկաններ, ձեր ներկայությամբ, խնդրեմ ձեր աջակցությամբ ինձ տեղավորեք գազեր, ես ուզում եմ գնամ աշխատանքի, որը ես չեմ կարող գնալ, բայց առանց որևէ մեկի միջամտությամբ կանգնեցնենք ավտոբուսը, թեկահարթակը իջացնի, ես տեղաշարժվեմ։ Ես այդ խնդիրն եմ ուզում լուծվի։ Այս ժողովուրդը մեղք են, մենք էլ ենք մեղք։ Մենք պայքարել ենք ամեն ինչի համար։ Արգար ջան, եթե չեմ սխալվում, այդ ընդհանուր համաձայնության այս շրջանակներում Ես ընդամենը խնդրում եմ տրանսպորտային միջոց կա, որը որ հենց նախատեսված է հաշմանդամություն ունեցող քաղաքացիներ, երկու հատ տրանսպորտային միջոց կա այս բանի մեջ, երթուղի մեջ։ Այո, Դա ինձ հարմարությունը չի, ես մյուսը ավելի հարմար է։ Ախր ես չէ, խնդիրը նրանում է, որ ես ի վիճակի չեմ երեք տեղ վճարելու։ Դուք մի հարց եք առաջ քաշում։ Չէ, հերթական Մեզ ձեր պահանջը հասկանալի է, բայց պահանջի ներկայացման օրինական ձև ենք առաջարկում։